Նինոծմինդայի մունիցիպալիտետի վարչական միավորներում ու նաև քաղաքում ընթանում են սեղանի խաղերի, որոնց մեջ մտնում են նարդին, շաշկին ու դոմինոն, առաջնության նախընտրական խաղերը։ Նշենք, որ սեղանի խաղերի առաջնությունն անցկացվում է Նինոծմինդայի մունիցիպալիտետի ավագանու «Վրացական երազանք» Դեմոկրատական Վրաստան խմբակցության նախաձեռնությամբ և քաղաքապետարանի աջակցությամբ։ Խաղերի ընթացքին հետևում է նաև մեր լրատվականը։ Მოგესალმებით, მოგესალმებით. Ողջունում եմ ձեր այցը մեր մոտ։ Այսօր անցկացնում ենք սեղանի խաղերի մրցույթը՝ դոմինո, նարդի, շաշկի։ Ամեն թեմից հաղթող և առաջատար մարզիկները հաջորդ փուլին կմրցեն Նինոծմինդայում։ Այս միջոցառումը շատ լավ է։ Հիմա ձմեռ է, աշխատանք չկա, մարդիկ կտրված են ամեն ինչից, և սա հնարավորություն է միմյանց հետ շփվելու։ Սա շատ լավ միջոցառում է, և լավ կլինի նման միջոցառումներ կազմակերպվեն հաճախակի։ Եվ սա ոչ միայն մոտիվացիա է, այլ հնարավորություն է տալիս հասարակությանը ընդգրկվել ցանկացած գործընթացի։ Մրցումների անցկացման նպատակն էր բացահայտել լավագույն խաղացողներին և բարձրացնել հետաքրքրությունը սեղանի խաղերի տվյալ ձևերի նկատմամբ։ Կիսաեզրափակիչ դուրս եկած մասնակիցները կմասնակցեն եզրափակիչ փուլին, որը տեղի կունենա մարտի 22-ին։ Այսօր տեղի ունեցավ Մեծ Խանչալը, Փոքր Խանչալը, Կաթնադուր համայնքների միջև անցկացնում ենք շաշկի, նարդի և դոմինո խաղերը։ Կազմակերպել է կազմակերպիչը մեր ավագանու «Վրացական երազանքի» ձեռնարկածն է։ Մերիան, մենք բոլորս աջակցում ենք։ Այստեղ հաղթողը շաբաթ օրը պետք է մասնակցենք շրջանում շաշկի, շախմատ և նարդի խաղակցությանը։ Ակտիվությունը շատ լավ է, տեսնում եք, ինչպես բոլորը մասնակցում են, շատ լավ է։ Մասնակիցներն էլ իրենց հերթին շնորհակալական խոսքեր հղեցին մրցաշարի կազմակերպիչներին, նշելով, որ այս ամենը թեկուզ կարճ ժամանակով հետաքրքրություն առաջացրեց խաղերի սիրահարների շրջանում և մեծ հնարավորություն ստեղծեց ընդգրկվել Նինոծմինդայի բոլոր գյուղերի տարբեր տարիքի մարդկանց։ Շնորհակալություն, շատ ուրախ ենք։ Այսօր մեր երեք գյուղը, մեր ոնց ասած գյուղսովետի Կաթնատուն, Փոքր Խանչալի, Մեծ Խանչալի գյուղերը, մրցումը տեղի ունենում Մեծ Խանչալիում, մեր հարևան գյուղում։ Եզրափակիչ փուլը, ով որ հաղթեց, հաղթողը դուրս կգա մեր մունիցիպալիտետի շենքում։ Ինչ ասեմ, շատ լավ կազմակերպություն է, որը տեղի ունեցել մեր «Վրացական երազանք» կուսակցության կողմից։ Ինչ ասեմ, թող հաղթողին հալալ լինի, հետո մասնակցում ենք մյուս հաղթանակին։ Շնորհակալություն մեր մունիցիպալիտետին և «Վրացական երազանք» կուսակցությանը։ Մունիցիպալիտետի բոլոր վարչական միավորներում ընթանում են սեղանի խաղերի մրցումները։ Մեր լրատվականն այսօր հետևեց Նինոծմինդա քաղաքի, զուգահեռաբար նաև Գորելովկայի և Խանչալիի վարչական միավորներում անցկացվող մրցաշարերին։